Հաշմանդամ կանանց գեղեցկության 6-րդ հանրապետական մրցույթին այս տարի 46 կին է մասնակցել։ Ժյուրին ընտրել է 10 ամենագեղեցիկներին։ Նրանք ուզմունքով սպասում են լավագույն հնգյակի անունների հրապարակմանը։ Գեղեցկուհիներից մեկի հետ շփվելը օգնում է սուրդո թարգմանիչը։ Թեև կանայք այս մրցույթին մասնակցելն արդեն հաղթանակ են համարում, ժյուրիի որոշումը լսում են մեծ ուզմունքով։ Շատ անսպասելի է, շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ բոլորից, հատկապես մամայից։ Գլխավոր մրցանակակիրը Ջավախքից է, Անահիտի համար գեղեցկության չափանիշը Կլեոպատրան ոչ միայն հմայքի, այլև ուժեղ բնավորության համար։ Անահիտն էլ իրեն ուժեղ մարդ է համարում, ամեն ինչի ձգտում է հասնել իր ուժերով։ 20-ամյա աղջիկն ասում է, կյանքում միշտ պետք է առաջ նայել, երջանիկ լինել ունեցածով։ Պետք չի մտածել, որ ես դա չունեմ ու չեմ կարող։ Ամեն ինչ մարդ ամեն ինչ ինքը կարա ստեղծի։ Նույնը ժպիտը։ Անահիտը ստեղծագործում է իր առաջին գիրքը, վերնագրել է կյանքի իմաստը քո աչքերով, աղջկա փիլիսոփայական մտորումներն են։ Հաճելի է ընթերցվելու, ինձ թվում է, որովհետև ամենքի մասին է, առօրյայի մասին է, այն ինչ մարդիկ ուզում են լսել, ինչ ուզում են երևույթը կարդալ։ Հանրապետական ֆոտոմրցույթի հիմնադիրը նկատում է, մրցույթի առաջին տարիներին շատերը խուսափում էին մասնակցել։ Այս տարվա մասնակցությունից գոհ է և մասնակիցների թիվն է մեծ և տարիքային տարբերությունը՝ 16-ից 45 տարեկան։ Ամեն տարի ինչ-որ ավելի լավ են պատրաստում, չգիտեմ, գնում են ատելյեներ, մազերն են սարքում, ինչ-որ շորեր, ինչ-որ տենց համարձակ ձևով են ներկայանում։ Մրցույթի հաղթողները արժանացան տարբեր մրցանակների, այդ թվում դրամական պարգևների Երևանի քաղաքապետարանի կողմից։ Իզաբելա Հովանիսյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։